Նիկոլ Փաշինյան ասված մարդը, որը սոսնձվել է իր աթոռին, խաբել է բոլորիս, մեկը ինձ է խաբել, իմ բոլորիս խաբել են, ասել է մի բան, արել է ուրիշ բան, ասած որ առանց ժողովրդի կարծիքի ես ջեփիվից է չեմ Արցախը գնա պայմանավորության, գիշերով գնաս պայմանավորվեց, կարո՞ղ ես եմ խաբել, չէ, ասեք, ես ուզում եմ հասկանամ, որովհետև պաշտպանում եք, ի՞նչ ա, կարո՞ղ ես եմ հայրենիքս տվել ուրիշին, հա, հլե դեռ ծիծաղում եք դուք, հա, իմ ասած բարերի վրա, է, դուք եք խաբել ժողովրդին, վրաններում մնացողների մասին ինչ-որ կոպիտ արտահայտություններ եք անում, չի կարելի, հարգելիներս, սթափեք, դուք ինքներդ միացեք մեզ, որտեղ ոչ կարելի է մի տան մեջ ապրել, եթե տան հայրը դավաճանել է երեխաներին և դավաճանել է իր ընտանիքի անդամներին, խոսքերով է դավաճանել, ամեն հարցում խաբել է, ինչ ասել է, մյուս օրը դուս եկել ասել է լուրերի ժամանակ, որ լրատու միջոցներ իրենց հարցազրույցեն վերցրել, ասել է, ես երբեմն էտես բան ասել, չէ, քերիս ասել, պարոն վարչապետ, բայց խի լավելի, խեք պաշտպանում, ինչի համար եք պաշտպանում, ո՞ր մի լավ արարքի համար եք պաշտպանում, ինչ լավ բան արել, հեսա դուք եք վաղը նախկին դառնալու, վաղը դուք եք սկսել են ձեզ էլ ես նույն բաներն անել ասել, ինչ ա, պաշտպանելու տեղ ունի դուք էլ պաշտպանում եք, մեզ պաշտպանեք, ձեր իդիոտը պաշտպանելու տեղ ունի, որ առաջադրել եք վարչապետի թեկնածու ու հանել եք մեյդա քաղաքական դիակին, ճիշտ ասած անիջան, խնդրում եմ, արգիններս, մնում ենք կորեկտության սահմաններում, բաներ, անիջան, 50%-ով միացար իշխանության, ես չեմ ասել, Սերժ Սարգսյանն այդ անունը դրել, Ժողովուրդ ջան, ես չգիտեմ Սերժ Սարգսյանն ինչ ասել, բայց որ ուզում ես դու ինձ տեղից խանգարես, լավ եք անում, վաղը դու ձեր երեխաների առաջ դուք եք պատասխան տալու, իմ երեխաների առաջ իմ ճակատը պարզ ա, ես գիշերը հանգիստ եմ քնում, մնում եք դուք ձեր երեխաներին պատասխան տակ վաղվա ձեր առաջ սխալների համար, կտենակ ոս կտաս քո երեխեքին պատասխան, այ խեստ է, Ժողովուրդ ջան, Ժողովուրդ, ես կխնդրեմ, որտեղից մեր խնդրում եմ մնալ կորեկտության սահմաններին, մնում ենք կորեկտության սահմաններում, տեկին խաչատրան, տեկին խաչատրան, պան Դարպինյան, ոչ մեկ ոչ մի տեղ դուրս չի գալիս, պան Հարությունյան, տիպված գալիս է, որ էլի մեզ փրկի, սա ծիծաղ է առաջացնում, Արամ Սարգսյան։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն այսօր ֆակտորի եթերում անդրադարձել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ակտիվությանը, անդրադառնալով Քոչարյանի հայտարարությանը, թե մասնակցելու է ընտրություններին և հաղթելու է, Սարգսյանն ասել է, Քոչարյանը երբեք համեստությամբ չի տառապել, ընդհակառակը, ինքն իր մասին այդ բարձր կարծիքով իրեն ավելի մեծ վնաս է տվել, մասնակցում է թող մասնակցի,
Ես կուզենայի տեսնել նա հանրության հետ ինչպես է հաղորդակցվում։ Ես ուղղակի ուզում եմ տեսնել, թե նա օրինակ ինչպես է Ավշար գյուղում կանգնած խոսում մեգաֆոնով ժողովրդի հետ։ Ես ուզում եմ լսել, մարդիկ ինչ հարցեր են տալիս իրեն, ինչպես են գնահատում իրեն։ Ուզում եմ իրեն ձեռքով բարևեն, ռոբով բարևեն, տեսնեմ վերաբերմունքն ինչպիսին է, որովհետև նախկինում նման բաները խիստ պատժվում էին, կամ ծիծաղ է առաջացնում այն, որ նա ասում է, երկիրը երկու անգամ փրկել է, հիմա էլ ստիպված գալիս է, որ էլի փրկի։ Դա լուրջ ծիծաղ է առաջացնում, ասել է Արամ Սարգսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարություն արել և ասել, թե պետության, թե ժողովրդի, թե անձամբ վարչապետի շահերից է բխող միակ երկն է, որ նրան հրաժարական տա և անձեռնմխելիության իրավական երաշխիքների ապահովմամբ ապաստանի այլ երկրում։ Դուք սա իրատեսական համարում եք, քննարկել եք օրինակ վարչապետի ապաստանի հարցը։ Ոչ, իրատեսական չի, պարզապես իմ կարծիքով Լևոն Տեր-Պետրոսյանը արձանգրել է Վազգեն Մանուկյանի կետերին և այնտեղ ինչ-որ մի հատ կետ է գտել, որի շուրջ կարելի է խոսել։ Ես կարծում եմ, որ իրատեսական չի նախ այն առումով, որ մեր առաջին նախագահը երևի շարժում է այն դրդապատճառով, որ հայտնի ուժերի պահանջով ինքը հրաժարական տվեց։ Այսօր կարծում եմ հայտնի ուժերի դերում հանրային ընկալման մեջ Նիկոլ Փաշինյանը ունի առաջնային մանդատ և դրանից ելնելով ինքը դրա համար առաջարկում է արտահերտ ընտրությունների միջոցով լուծենք իշխանությունների խնդիրը։ Ես այստեղ տեսնում եմ, որ առաջին նախագահը ըստ էության միացավ 17-ն թե 15-ն, թե ես չգիտեմ, նրանց նպատակներին, որը անթույլատրել է իմ համար, չգիտեմ։ Պարոն Քոչարյան, եւ տեսեք, նախ հարցը տվեցիք, ես տվեցի պատասխան։ Նկատում եք 90 հիշում եք 96 ոչ 98 թվականին ուժային կառույցները պահանջ այո, նաեւ պաշտոնական նախար իմ ընկերը սպարապետը այդպեսի զրույց են ունեցել, որի արդյունքում Տեր-Պետրոսյանը հանդես եկավ եւ իր ձևակերպումն է հայտնի ուժերի պահանջով, չի ասել։ Եվ այսօր, եթե նկատեցիք, զինված ուժերի փեշերից կախվել էին բոլորը եւ ուզում էին, որպեսզի հայտնի ուժերի դերում տեսնեին զինված ուժերի սպայակազմի, վերին սպայակազմի մասնակցությունը, որը այդպես էլ իրականություն չդարձավ։ Բայց ելի չեն հրաժարվում, պարոն Քոչարյան, այդ հայտարարությունը։ Ես հիմա պատասխանում եմ։ Հարց կտաք, կպատասխանեմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը չպետք է գնար, այսինքն։ Ես կարծում եմ, որ Տեր-Պետրոսյանը գնահատելով պետական դա արդեն գնահատանքի եւ ճաշակի հարց է։ Հիմա ես չգիտեմ, եթե մնար, գուցե ավելի լավ լինեն մեր պետության համար։ Ով կարող է գնահատի դա։ Բայց որպեսզի մնաս, պետք է ունենաս այնպիսի առաջնային մանդատ ժողովրդից տրված, որպեսզի կարողանաս նաև զսպես ուժայինների ցանկությունները։ Հիմա եկեք բանչանենք։ Մենք գտնվում ենք մի իրավիճակում, որտեղ ճգնաժամից դուրս գալու համար մենք պետք է գտնենք քաղաքական լուծումներ։ Որպես լուծում առաջարկվում է նաև անկուսակցական փոխ վարչապետի ընտրությունը, այսպես ակսումային, հա, վարչապետի։ Ով առաջարկում։ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը կարող առաջարկել Լևոն Զուրաբյանին էլ, այդպես չէ կարող լինել։ Վերջին հաշվով այստեղ քաղաքական մեծամասնություն ունի առաջնային մանդատ։ Ինչքան էլ փողոցները փակում են, ազգային ժողովը գործում է, տեսնում եք, եւ դու ձեր ներկայությունը եւ մեր այսօրվա քննարկումները դրա մասին են խոսում։ Այսինքն դուք Փաշինյանից բացի այլ թեկնածու չեք քննարկում։ Ես գտնում եմ, որ մենք պետք է գնանք հստակ համանդրական օրակարգով։ Ասում եք, որ այդ ընտրությունները կարող են լինել ամենախայտառակը։ Մի վարքյան։ Հարցինել էր ըստ։ Տիկին Գայանե Սարիբեկյանը հիմա չի թողում, որպեսզի դուք չեք։ Տիկին Քոչարյան, ավելի չէ։ Տիկին Քոչարյան։ Ներողություն եմ խնդրում, ներողություն Տիկին Սարիբեկյան, ազատություն ռադիոկայանը միշտ հայտնի է եղել իր զսպվածությամբ։ Խնդրում եմ պահենք այդ խաղի կանոնները։ Հարցին ես պատասխանում եմ։ Առաջին նախագահը համոզվումք ունի, որ եթե այո, որ վարչական ռեսուրսներ է այս իշխանությունը օգտագործելու, եթե Փաշինյանը օրոք լինեն ընտրությունները եւ ասում է ընտրա տեղամասերում կլինեն լարված միջավայր կլինի եւ ով ասում Լևոն Տեր-Պետրոսյանը եւ այդ նույն բանը ասում է Վազգեն Մանուկյանը, չհասկացա։ Առաջին անգամ եմ տեսնում, որ առաջին նախագահի եւ Վազգեն Մանուկյանի տեսակետները համընկավ։ Կներեք, բայց պետքա փաստ ունենաս։ Այս իշխանությունները վերջապես 98 թվականի խորհրդանական ընտրություններից հետո, որը վերականգնեց լեգիտիմ իշխանության, հա, հնարավորությունները, սա ամբողջացրեց, չէ՞, այս ընտրությունները։ Որևէ փաստ կա, որ այսօրվա գործող իշխանությունները կեղծել են որևէ բան։
առավել եւս երբ որ այսօրվա իշխանությունների օրոք